Շարունակում ենք մեր եթերը սիրելի հեռուստադիտողներ, մայիսի 2-ից 4-ը Երևանի Գեղասահքի և հոկեյի մարզադպրոց ՀՕԱԿ-ում կայանալու է Գեղասահքի միջազգային բաց առաջնություն, քաղաքապետի գավաթ, սպասվող միջոցառման մասին խոսելու ենք մեր հյուրերի հետ, Դավիթը կներկայացնի մեր հյուրերին։ Սիրով Երևանի Գեղասահքի և հոկեյի մարզադպրոց ՀՕԱԿ-ի ուսումնական գծով փոխտնօրեն Սիրանուշ Սուքեսյան, մարզիչ Գեղամ Վարդանյան։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, շնորհակալություն։ Չեք տես տխուր։ Ես մարզումներից եմ գալիս։ Ասում մարզումները էլ ավելի էներգիա են տալիս, այդպես է։ Ժամը 7-ից սկսում ենք մարզումները, մինչև ուշ 3-ը։ Մեծ հաճույքով կքնենք։ Գեղասահքի վիճակը ո՞նց է մեզ մոտ որակական առումներով։ Արդեն դեպի ավելի լավը զարգանում են, փոքր տեմպերով, բայց զարգանում են դեպի առաջ են գնում, մրցաշարերի շատ են ավելի մասնակցում սաները եւ գրանցում են շատ մեծ հաջողություններ։ Իդեպ ես շատ եմ սիրում Գեղասահք, դա ֆանտաստիկա է, դա շատ դա ոգի գեղեցկություն է։ Մեզ մոտ դե մենք ասում ենք գիտենք թե որ պետությունը այդ առումով շատ ուժեղ, բայց իրականում երբ ասում եք կամաց առաջ են գնում, դա նշանակում է հաճախելիությունն է երեխաների մեծանում, այսինքն նրանց հետաքրքրությունն է սպորտի։ Եվ հետաքրքրությունը, եւ հաճախելիությունը, եւ ընդհանուր մասսայականացումը, տարածվածությունը, ընդհանուր մեծանում։ Մասնագետներ բերում ենք։ Մասնագետները բոլորը նախկին գեղասահորդներ են, հիմնականում Հայաստանում, քանի որ այդքան շատ չեն գեղասահորդները, իրանք են հիմնականում մեր մարզիչները բոլորն էլ։ Նկատի ունի դրսից, եթե չեմ սխալվում, մարզիչներ գալիս էին, հայտնի մարզիչներ։ Այդ տարբերակը էսպես է։ Որտեղ էլի չէ ձեզ հյուրընկալել, ես հիշում եմ, որ հյուրընկալել ենք։ Հա, ես հիշում եմ, ճիշտ է, հյուրընկալվել ենք։ Սենց բնութագրեմ, էլի, իրականում մենք ունենք հիմնական մարզիչներ, որ աշխատում են Գեղասահքի մարզադպրոցում, հիմնական առօրյա մարզումներով, իսկ սեզոնի վերջում արդեն լինում են ուսումնամարզական հավաքներ, հրավիրվում են անվանի մարզիչներ իրենց խմբով եւ միասնական հավաքներ են կատարվում, հիմնականում ամռանն է լինում, որ սեզոնի վերջում եւ պատրաստվում են նոր ուսումնական եւ նոր մրցաշարային սեզոնին։ Անպայման փոխադարձ ինքը կապը կա, փորձի փոխանակումը կա եւ առանց դրա սպորտը չի կարող զարգանալ, հատկապես Գեղասահքում։ Իսկ պայմանները մեր ո՞նց է։ Ես գիտեմ, որ մի հատ լավ ունենք Իսակովի 27-10-ում գործում է Երևանի Գեղասահքի հոկեյի մարզադպրոցը, արդեն շուրջ 10 տարի է։ Պայմանները շատ լավ են, միջազգային ստանդարտներին համապատասխան սահադաշտ ունենք, մարզադպրոց ունենք, իր ամեն քույքով համապատասխան եւ իրականացնում ենք Գեղասահքի պրոֆեսիոնալ մարզումներ։ Որը բաց է ամբողջ տարին։ Ինչքան մարզիկ ունենք առհասարակ տարիքային, եթե հիմա բանը չհաշվենք, փոքրերը եւ մեծերը միասին ինչքան 220 մարզիկ ունենք, 220-25 մարզիկ, որոնցից 25-ը մեր հոկեյի թիմի սաներն են, իսկ 200-ը մեր Գեղասահքի սաներն են բոլորը։ Տարբեր տարիքային, 4 տարեկանից մինչև 17-18 տարեկան սաներ ունենք։ Իսկ Գեղասահքը Հայաստանում քանի տարվա պատմություն ունի։ Շատ լավ հարց եք տալիս, Գեղասահքը դեռ հին սովետական տարիներից ինքը ունեցել ենք։ Իհարկե ունեցել ենք ու լավ արդյունքներ ունեցել ենք, իհարկե օրենք սովետական հնգյակում ենք հայտնվել սովետական գավաթի։ Եվ կան նաև մարզիչներ, որ հիմա շատ որակով մարզիչներ կան եւ անունով մարզիչներ, որ աշխատում են Հայաստանի սահմաններից դուրս երկար տարիներ եւ տալիս են աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոն։ Դե հա։ Բնականաբար։ Մեր մարզադպրոցը 10 տարվա պատմություն ունի, կոնկրետ մեր մարզադպրոցը։ Քանի որ մենք խոսեցինք նաև առաջնության մասին, սպասվող միջոցառման մասին, ինչ ներկայացնենք, ինչ է տեղի ունենալու։ Մայիսի 2-ից 4-ը մենք մոտ արդեն հայտնի է, որ լինելու է քաղաքապետի գավաթ, բաց միջազգային մրցաշարը, դա միջակումբային մրցաշար է, որ մոտ 80 գեղասահորդ հայտ է ներկայացրել, որ մասնակցի մեր միջազգային մրցումներին, որը շատ ուրախալի է մեր համար։ Եվ մեր սպորտսմենները շատ ոգևորված սպասում են, որ ուժերը չափեն իրենց մրցակիցների հետ։ Ամեն տարի լինում է դա։ Այո, սա արդեն երկրորդ անգամ է, առաջին անգամ մի քիչ ավելի քիչ էր հրավիրվածների հայտ ներկայացնելիս քանակը, իսկ հիմա արդեն ավելի շատ է, մոտ 80 հոգի, որը արդեն կարելի ասել միջազգային մրցման հոտ է գալիս։ Այսինքն դրսից էլ են։ Այո, աշխարհի տարբեր։ Քանի որ բաց առաջնություն է, դրսից էլ իրավունք ունեն հայտ ներկայացնել ու մասնակցել։ Հաղթողների հետ ինչ է լինում, ինչ դերներ է բացվում, ինչ հնարավորություն է տրվում։ Հաղթողները ստանում են մեր կողմից մրցանակներ, քաղաքապետի գավաթ են ստանում այս անգամ բարձր կատեգորիաների հաղթողները։ Եվ
Նայեք, սենց ասեմ, դռներ բացվելը ամեն մրցում դա փորձ է, իհարկե բացի ներքին մրցաշարից, նաև արտաքին միջազգային մրցաշարերը շատ կարևոր է մեզ սաների համար, որովհետև մենք նույնպես մասնակցում ենք իրենց եվրոպական երկրներում, աշխարհի տարբեր երկրներում միջազգային մրցումներ ենք մասնակցում եւ մեր համար էլ ավելի մեծ հաղթանակ է, երբ մենք կարողանում ենք դրսից մեդալներ բերենք, որը որ արդեն երևում է։ Մենք չեմ կարող թվով ասեմ, քանի մեդալ ենք բերել դրսից, բայց մեր պատանիները 10-ից մինչև 13 տարեկան սաները կարողանում են արդեն ոչ թե միայն մասնակցել միջազգային մրցումներին, որը որ առաջ էին կանգնում, այլ նաև կարողանում են մրցանակային տեղեր բերել։ Ինձ հետաքրքիր է ինքը կատեգորիաներով է, երբ աշխարհի արդեն աշխարհ պետք է մասնակցես, Եվրոպա պետք է մասնակցես։ Բազմաթիվ կատեգորիաներ կա, սկսած 5 տարեկանից մինչև մեծահասակներ, այնտեղ կատեգորիաներ A, B, C, այնտեղ կա եւ փոքրերի համար, եւ զարգացող երեխաների համար, եւ միջազգային ֆեդերացիայով հաստատված տարիքային խմբերի համար։ Տվյալ պարագայում մեր մրցաշարը մայիսի 2-ից 4-ը տեղի ունենա մեր մոտ, մեր մարզադպրոցում մենք գրեթե բոլոր կատեգորիաները ներգրաված են։ Դա վկայում է նա, որ մարզիկները արդեն ավելի կարող են այն կատեգորիաներում լինեն, որտեղ որ պետք է։ Իսկ մարզիչին ինչ կատեգորիա է պետք իրավունք ստանալու, որ մարզի։ Չէ, նմանատիպ կատեգորիաներ չկան մարզիչի։ Մրցումներին, տվյալ մրցումների մասնակցության համար այդպես կատեգորիաներ չկան։ Եթե քո սանը տիրապետում է այդ կատեգորիայի յուրաքանչյուր էլեմենտին։ Չէ, մարզիչ, դուք մարզիչ եք, ինչ կատեգորիա պիտի ունենաք, որ իրավունք ունենաք մարզելու։ Նմանատիպ բան չկա։ Մրցմանը մասնակցելու համար գույս ունեք նմանատիպ կատեգորիա։ Իսկ ունենք տենց խոստումնալի մարզիկներ, որ ասենք երևում է, որ ինքը շատ մեծ ճանապարհ ունի անցնելու, որովհետև քանի որ Գեղասահքել շատ վաղ տարիքից են չտալի 3-4 տարեկանից։ Ունենք նման ունենք սաներ, որոնք արդեն մասնակցում են աշխարհի խաղերին, մասնակցել են պատանեկան Grand Prix խաղերին եւ գնալով ավելի թիվը կշատանա, կարծում եմ, մեր սաների, որոնք նման մրցաշարերին կմասնակցեն։ Եվ հավելեմ նաև մեր մրցաշարին դատելու համար հրավիրվել են արտերկրից աշխարհի տարբեր երկրներից բարձրակարգ մասնագետներ, որոնք համապատասխանում են միջազգային Գեղասահքի ֆեդերացիայի բոլոր նորմերին, բոլորը հրավիրված են դատելու մոտ 7 հոգի, որոնց հետ գլխավոր մրցավարի հետ այսօր կայանալու է սեմինար, անցկացվելու է սեմինար մեր մարզիչների կատարելագործման, վարպետության դասը լինելու, մեր մարզիչները բոլորը մասնակցելու են։ Հնարքների առումով կա երեխա, չգիտեմ, որ 4 պտույտ անում է։ Մենք Հայաստանում չունենք, բայց փորձում ենք։ Մենք ունենք սա Միքայել Սալազարյանը, որը ֆանտաստիկ տաղանդավոր երասահորդ է։ Դա ինքն է, որ մասնակցել է աշխարհի պատանեկան առաջությանը, մենակ մասնակցությունը դա արդեն մեծ ձեռքբերում է, որովհետև դա ռեյտինգային է, դուք ռեյտինգը միջազգային մրցումներից հավաքել ես այդ ռեյտինգը եւ իրավունք է վերապահվել, որ մասնակցել պատանեկան աշխարհի առաջությանը։ Նա արդեն կատարում է բոլոր եռակի պտույտները, նաեւ աշխատում է արդեն քառակի պտույտների համար, բայց կարծում եմ կստացվի։ Մյուս եթերին որ հրավիրեք, արդեն դա իրականում շատ բարդ բան է, այսինքն այդ էլեմենտը, երբ որ դու անում ես միջազգային ժյուրին միանգամից բարձր գնահատականը, ոնց է ձևավորվում։ Յուրաքանչյուր ցածկ, յուրաքանչյուր էլեմենտ ունի իր բազային գնահատականը, որը որ համակարգով ինքը գնահատվում է մարզիկին։ Եթե դու լավ ես անում, գումարվում է այդ բազային գնահատականին, եթե վատ ես անում, բնականաբար դուրս է գալիս։ Դե բնականաբար ինչքան պտույտները շատ լինի, այդքան բազային գնահատականը ինքը ավելի բարձր է։ Ռեկորդագիր կա ինչ որ մեկը քանի պտույտ է եղել ամենաշատը։ Այո, Իլիա Մալինինն է։ Ազգությամբ ռուս է, բայց բնակվում է ԱՄՆ-ում, նա 4.5 աքսել է արել, 4.5 դա համաշխարհային ռեկորդ է։ Նա կրկնակի աշխարհի չեմպիոն է, կարծում ենք, բոլորը սպասում են շուտով 26 թվականին կդառնա օլիմպիական չեմպիոն։ Ինձ հետաքրքիր է Եվգենի Պլյուշենկոին առհասարակ անցած մարդ կա իր այդ բաներով։ Եվգենի Պլյուշենկոին դեռ շուտ են անցել, երևի կլինի 10 տարի արդեն, կան պատանի աղջիկներ կան, որ արդեն ավելի բարդ տեխնիկական էլեմենտներով Եվգենի Պլյուշենկոին հենց իրանց սաները, հենց Պլյուշենկոյի սաները արդեն ասում։ Եթե այն Պլյուշենկոյի ժամանակ կատարում են 1 քառակի պտույտ մի ծրագրի մեջ, հիմա կատարում են 6-ը։
Դե այսինքն դուրս է գալի ուղղակի ամեն ինչ զարգացել է, սպորտը ամեն ժամ առաջ է գնում, ամեն րոպե առաջ է գնում, ամեն րոպե։ Դու պատկերացնես երկար տարիների վեր ծրագրում փաստորեն մեկ անգամ լինի քարակի պտույտը։ Պարզ է, որ դա Դե չէ, դե հիմա ամեն ինչ զարգանում է մի անգամ։ Պելեն աշխարհի լեգենդն է, բայց հիմա բոլորը իրանից լավ են խաղում։ Ես հավելեմ իմ բանել, հավելեմ, ժամանակին երբ մրցաշարերը լինում էին, գնահատվում էր ուղղակի 5-0, 6-0, 7-0 աշկաչափով sense տալիս։ Իսկ հիմա միայն ծրագրային է, ամեն քայլը գնահատվում է, ամեն քայլը ունի իր միավորը։ Այսինքն ծրագիրը պետք է իդեալական լինի։ Հիմա դուք ինձ հարց կտաք, իսկ ինչի համար է մի անգամ լինում կամ երկու անգամ լինում մրցաշարը, որովհետև մրցավարական մեծ խնդիր կա։ Այդ ծրագիրը, այդ մրցավարներին հրավիրելը իրանք նեղ մասնագիտական է եւ դա մեծ ֆինանսների հետ է կապված եւ Փառք Աստծո մեր մարզադպրոցը կարողանում է ներկապային բարձր մակարդակով կազմակերպել տվյալ քաղաքապետի գավաթը, հրավիրվածներ են բարձրակարգ մասնագետներ եւ այդ ծրագրով աշխատել ու փորձել ուժերը չափել, որ հասկանան քանի միավոր, ինչքան միավոր են հավաքում եւ արդյոք հնարավոր է այդ միավորները բարելավել թե ոչ։ Այսինքն մենք մասնագետների կարիք այնուամենայնիվ ունենք այդ տեսակ մրցավարական։ Դե Բայց ես շատ եմ ուրախանում, որովհետև գեղասահքը այն ֆանտաստիկ սպորտաձև է, որ այո, ինքը պետք է լինի, ինքը ուղղակի պետք է լինի։ Ժամանակ չհաշված տղաների համար հետաքրքրող սպորտից այդ միակ սպորտն է, որ բոլորս հետևում էինք, նայում էինք, որովհետև այո, այնտեղ եւ ֆիզիկական ուժ կա, եւ գեղեցկություն կա իհարկե, եւ հագուստ կա, որը որոշիչ է, եւ երաժշտություն կա, արվեստի ճյուղ է, արվեստ առողջություն։ Մենք զույգով պարողներ ունենք գեղեցիկ։ Միայն զույգով, միայն սառցե ներկայացումների ժամանակ ոչ պրոֆեսիոնալ բեմադրվում է զույգ գեղեցկության համար, բայց զույգի համար դա մի ուրիշ մասնագետ է պետք արդեն, որ զույգով կարողանա շատ դժվար է։ Եթե աշխարհի մրցումների ժամանակ 40 հոգի աղջիկ է լինում, 40 հոգի տղա, զույգերը լինում են ընդամենը 16 կամ 17։ Այդ շատ վտանգավոր է։ Նախ վտանգավոր է, երկրորդն էլ շատ մանրակրկիտ աշխատանք է պետք, որպեսզի կարողանան այդ ծրագիրը իրականացնել, որտեղ եթե մի հոգով դու քո համար ես պատասխանը տալիս, տվյալ դեպքում սառեցուն զուգապարը պետք է մեկը մյուսին սինխրոնիզացվի։ Դրա շատերը խոսակում են։ Որտեղ տղեն գցում աղջկան, որ հանկարծ մի բան են չի գնում, շատ սիրուն ազգաներություն արտահայտությանս քարշ են տալիս այդ բանը։ Հա, դե շատ գեղեցիկ է դա։ Ես շատ ուրախ եմ։ Հուսանք, որ իրականում զարգացումը կակտիվանա եւ ինձ թվում է եթե երեխաները գալիս են տեսնում են, եթե հնարավոր է լինում այդ միջոցառումներին ներկա լինել, կարող են ողջևորվել եւ որոշել, այո, դառնալ կարող են գալ եւ մասնակցել, դες նույնպես սիրով հրավիրում են, կարող եք գալ եւ հետեւել մեր մրցաշարին։ Շնորհակալություն։ Մայիսի 2-ից 4-ը։ Մի շատ հետաքրքիր բան ունի, բոլոր երեխաները սիրում են չմշկասակ։ Իրենք սիրում են չմուշկներով սահել։ Ինքը շատ գրավիչ բան ունի, որ երեխաները գնան եւ դառնան լավ գեղասահորդներ։ Այնպես որ սիրելի ծնողներ գեղեցիկ մարմին, ֆիզիկական ուժ, իրականում էսթետիկա։ Դե ինչ ասեմ, ձեզ հաջողություն ենք մաղթում, շնորհակալ եմ, որ մեր հյուրն էիք։ Այս պահին մեր եթերում գովազդ, որից հետո կշարունակենք։